սիրտը իրական եկեղեցի է, որովհետև եկեղեցին հենց քո սիրտն է կամ ագումբ է։ Ադոր համար հարցում ունի Տերը քեզի, եկեղեցի թե ագումբ, եկեղեցի թե կլաբ։ Մեր Աստված, մեր Տեր, դու Սուրբ ես, մեծ ես և փառք ես, մեր ամենակարող Աստված, քո զավակներդ քո առջև են գեցած, քո հրեշտակներուդ հետ միասին կփառապանենք քո Սուրբ ու մեծ անունը, կխնդրենք քո փառքդ այսօր այստեղ Տերիմ Աստված, հայտնես ամեն մեկուն, ամեն քո զավակին, կխնդրենք յուրահատուկ ծարավ, յուրահատուկ սով Տերիմ Աստված, հոգևոր հենց հիմա, որ ամեն խոսքդ, որ գել է պերանետ Տերիմ Աստված, բարապի է չդառնա և կա ու փոխե մեր կյանքերը Տեր Աստված, և այդ մեկ քայլ առջև երթանք Տեր, զարգանանք, ընդլայնվինք Տերիմ Աստված, ըլա անձնապես, և ըլա եկեղեցիով, ըլա ասկովի Տերիմ Աստված, և այս երկրի մեջ ալ կորտնենք լիպանանը Տեր, որ օրտնված ըլա Տեր, որովհետև դու նսեր ես, դու մեզի դրեր ես, որ մենք օրտնենք Տեր, մենք չենք նայեր իրավիճակներուն, մենք կորտնենք, և կխնդրենք քո փառքը լիպանանի մեջ, որովհետև քո խոսքիդ մեջ ալ այս երկրի հետ կապված փառքը թրջագեր ես Տեր, թող որ իրականանա Տերիմ Աստված այս վերջին օրերու մեջ, այս չար օրերու մեջ, այս ցավալի օրերու մեջ քո փառքը իրականանա Տերիմ Աստված, Հիսուս Քրիստոսի զարողարանունով, Հիսուս Քրիստոսի զորավոր ու փառահեղ անունով, հալելույա, ողջ փառքը, պատիվը, Տերերու Տիրոջն ու արքաներու արքային, հալելույա, փառք ես, փառք ես, ամենակարող Աստված, ամենահաս Աստված, մխիթարող Աստված, զորության Տեր, սիրո Աստված, հալելույա, փառք ես, մենք կսիրենք ես Տեր Աստված, հալելույա, փառք, փառք ու փառք, հիմա և միշտ, հավիտյանս հավիտենից, և բոլորս սրտանց աղաղակենք ամեն, ամեն, ավելի սրտանց, հալելույա, ամեն, նստեք Աստծո քաղցրության մեջ, շնորհակալություն Աստված օրհնեց եզիալ, շատ հետաքրքիր խոսք է դրված սրտիս մեջ, որ մոտ երկու ամիս է մեջս է, ու ընդհանրապես ես, որ Աստուծո խոսքեր կստանամ, հնարավորը խոսք մի երկար դև է մեջս, մեկը գրնալան, մեկ են ստանամ և կամիսեմ, բայց այս բանը, որ այսօր Աստված դրերը սրտիս մեջ, շատ լուրջ է, շատ աստեցիկ է, շատ բարձ է ինքը, և շատ կյանքեր փոխող է, թե անձնական, թե համընդհանուր, թե քո անձիդ վրա պիտի աստե, և թե եկեղեցի վրա, թե ընտանիքիդ վրա, թե շրջապատիդ վրա, և եթե նույնիսկ պետություններն ալ ուզեն, պետություններն ալ եթե վերցնեն այդ գաղափարը, պիտի փոխվի իրենց կյանքը, Հիսուսի անունով։ Այսպես է վերնակրված այսօրվա ուղերձը, եկեղեցի թե ագումբ, եկեղեցի թե ագումբ, հիմա, քանի որ ես կաբրիմ լիպանանի մեջ, հոստեղ ագումբ բառը կրնա յուրադուկ ձևով աստեցություն ունեն, եթե Հայաստանի մեջ ես ագումբ, ինքը լման ուրիշ բան կհասկնա, եթե հոս լիպանանի մեջ ես ագումբ, ինքը լման ուրիշ բան կհասկնա, 180 աստիճան տարբեր են, ինքը մեր հայաստանցիները չեն գիտեր, որ հոստեղ կան ագումբներ, որոնք կուսակցության ագումբներն են, և այլ և այլն, չեն գիտեր, հոնդեղ եթե հարցնես ագումբ, իրենք կլաբ բառը գասկնա, անգլերեն, որ ասեմ, ավելի թուք ավելի լավ գասկնակ, ինչ սեր է, կլաբ, հա, նայթ կլաբ, աս կլաբի բացատրություններ, ագումբի բացատրություններ շատ տարբեր են, բայց այն, որ ես հիմա քավլիցի թե դրեր եմ ոստեղը եկեղեցի թե ագումբ նկատի ունենալով քաղաքացիական կամ քաղաքական ոստեղը կուսակցական ագումբները և համեմատություն գնեմ ցեզիալ մարդահրավեր գնեդեմ ասելով ընդրեք որ մեկը։ Հիմա դուք ավելի լավ հասկնաք հոգևորի մեջ ես ինչ նկատի ունեմ, ասի սրբակրեցի, որ հանգարց այդպիսի հասկացողություն չլա, հենց ագումբի շնորի վեր, որ այսօր ես կրծեր եմ ազիլվիմ, գսես ադի ինչ սիր եղբայր, հա ագումբը տասավորեց, որ մենք այսօր լույս ունենանք, հոսանք ունենանք, որ ես այսօր կարենամ հոստեղը կալ, հա մեր մեկ շապատը մենք հոս եղբայր մը գա, հոս եղբայր մը գա նաև, որ ինքն էլ մեր շենքերեն է, և մենք այդ ճանկերով ագումբի օգնությամբ մենք ունեցանք հիմա որոշ բզդիկ հնարավորություն, և գավադանք, որ մեր խնդիրը պիտի լուծվի լման ձևով,
Գիտակ ինչպես, այնպես որ ես նկատի չունիմ այդ ակումբները, որովհետև ադոնք հայկական հայության համար դրված հոսթերը բաներ են, ես հանկարծ ուրիշ սխալ բաներ չհասկնակ։ Հիմա ընթացքին հասկնակ ինչի մասին է խոսքը։ Մատթեոս ավետարան 13-րդ գլուխը եկեք միասին բանանք։ Մատթեոս ավետարան 13-րդ գլուխը 4-12 համարները։ 4-12 համարները։ Շատ քաջ հայտնի ցեզի համարները, որովհետև հետո պատկերացնեք թե ինչի մասին է խոսքը։ Ահա սերմ ցանողը ելավ, որ սերմ ցան է։ Երբ կցաներ, մեկ քանիները ճամփունքով ինգան, եւ թրջունները եկան կերան զանոնք։ Ուրիշներ աբարաժուտ տեղերով վրա ինգան, որ շատ հող չկար ու շուտ մը բուսան, հողին խորունգություն չունենալուն համար։ Սակայն արևուն ծակած ադենը այրեցան եւ արմատ չունենալուն համար չորցան։ Ուրիշներ ինգան փուշերու մեջ, փուշերը ելան ու խեղդեցին զանոնք։ Ուրիշներ ինգան աղեկ հողի մեջ, բամ կամ բարի հողի մեջ, ու բդուղ տվին, որը մեկ ունտեղ 100, որը 60 եւ որը 30, ան որ լսելու ագան չունի, թող լսե։ Հիմա աս արակներու նպատակը կբացադրե։ Աշակերտները մոդենալով Հիսուսին ասին. Ինչու համար արակներով կխոսիս անոնց։ Անալ պատասխան տվավ ոսավ անոնց. Անոր համար, որ ցեզի տրված է գիտնալ երկնքի թագավորության խորհուրդները, գաղտնիկները, բայց անոնց տրված չէ։ Վասնզի ով որ ունի, անոր պիտի տրվի, եւ պիտի ավելնա, եւ ով որ չունի, ունեցածն ալ անգե պիտի առնվի։ Տեսեք ոստեղ ինչ կսե։ Նեղված է Հիսուս աստեղը, որ մարդիկ կան, որ իրենք չպիտի առնեն այդ գաղտնիկները, այդ խորհուրդները։ Գսե աս ժողովրդին սիրտը թանցրացավ, խստացավ, ուրիշ ձևի փոխվեցավ, այսինքն, եւ իրենց ականջներով ծանրը լսեցին եւ աչքերին քոցեցին, այսինքն իրենք իրենց սիրտը ծանրացուցին, խստացուցին, աչքերին քոցեցին, որ չտեսնեն։ Ու գսե աչքերին քոցեցին, որպեսզի չլա թե աչքերով տեսնեն եւ ականջներով լսեն եւ սրտով իմանան եւ դարձի քան եւ զանոնք բժշկեն։ Մարդիկ կան մասնավոր այդ վիճակի մեջ, իրենք իրենց գտնեն, ու տեսնելու չեն տար, կտեսնեն իրենք ֆիզիկապես, բայց այնպես կնեն, որ չտեսան։ Շատ լավ կլսեն իրենք, հստակ ճշմարտությանը կառնչվին, բայց այնպես կնեն, որ իրենց ականջի մեջ մնա ադի, իրենց սրդի մեջ ջերտա։ Եվ ադի թանցրության պատճառով է, որ լսելով կլսեն եւ չեն լսեր, տեսնելով կտեսնեն եւ չեն տեսներ։ Գսի եթե այդպես չվարվեին, գուկային ես իրենց կկարենայի բժշկեի։ Այլապես Հիսուս ոստեղ գսի, ես իրենց չեմ գրնա բժշկեմ իրենց սրդի թանցրության պատճառով։ Հիմա շարունակությունը։ Հիսուս սերմնացանին առակը կմեկնաբան է։ Հիմա դուք սերմ ցանողին առակը լսեցեք։ Ամեն որ թագավորության խոսքը կլսե ու միտք չառներ, չարը գուկա եւ անոր սրդի մեջ ցանվածը կհապշտակե։ Ասիկա է այն, որ ճամփուն քով ցանվեցավ։ Աբարաժուտ տեղերով վրա ցանված այն է, որ երբ որ լսե խոսքը, շուտ մը ուրախությունով կընդունի զանիկա։ Ասի մեր այսօրվա գլխավոր ողնաշարային համարն է, որի վրա պիտի կետրոնանանք մենք։ Ասե ուրախությունով կընդունի զանիկա։ Ուրախությունով կընդունի զանիկա։ Բայց իր մեջ արմատ չունենալով քիչ ժամանակ կտևե, երբ նեղություն կամ հալածան կլա խոսքին համար, շուտ մը կկայթագղի։ Փուշերում մեջ ցանվածը այն է, որ երբ լսե խոսքը, աշխարհիս սպաղմունքը, հարստության խափեությունը խոսքը գխեղտեն ու գլամբդուխ։ Իսկ բարի կամ աղեկ հողի մեջ ցանված այն է, որ երբ լսե խոսքը, երբ լսե խոսքը, միտք կառնե եւ պտուղ կուտա, որը 100, որը 60 եւ որը 30։ Շատ են քիչ։ Հիմա նորենս է հետս միասին ուրախությունով կընդունին։ Այս մարդիկ, այն մարդիկն են, որ ուրախությունով կընդունին, բայց իրենք իրենց սրտի մեջ արմատ չունին, շատ արագ, շատ ուրախությամբ ասելով, ուրախ դեմքով կամ բարձ դեմքով, բայց իրենց մեջ ուրախանալով, շատ արագ խոսքը կընդունին, բայց արմատ չունին։ Այս մարդոց համար եկեղեցին, որոնք որ ուրախությունով կընդունին եւ կսկսեն հաճախել, գիտեք ինչ կդառնա։ Ագում։ Իրենք միայն ուրախությունով ընդուներ են, ամեն բան լավ է, վաո սերեն, աս ինչ լավ է, ու սկսել են հաճախել, իրենք գուքան, կրնալ պարտաճանաչ կան, ամեն կիրակի, վաո, գուքա մետը, է, ինչ աղվոր է, վաո, անցյալ անգամ ինչ աղվոր պարապանություն էր, գուքան իրենք, ֆան է իրենց համար, ով լսերի այսպիսի անգլերեն արտահայտություն, ֆան կլաբ,
ասֆան կլաբը կդառնա իրենց համար, քիչը աղվոր է, քեշ չէ։ Իրենց ովիվ նկատակներ կնե, շոումենություն կնե, հա, իրենց համար, իրենք ա կուրախանան, ուաո գսեն։ Աղվոր կխնդացեն է գոր։ Եվ գուքան իրենք։ Բայց իրենք իրենց ներսիտին արմատ չունին դեպի Հիսուս։ Իրենց համար միայն եկեղեցին ֆան կլաբ է։ Ագումբ է իրենց համար։ Աս է։ Ընդհանուր աս է, եւ մենք կշարունակենք։ Գուքան իրենք, գիտես, քեզ չէ, քաղաքարն ա քեզ չէ, հայրենասիրություն կա։ Ամեն ինչ լավ է։ Իրենք գուքան կգրնալալ Հիսուսին կքաչալեն։ Հիսուս մեկ քեզ կսիրենք։ Բայց հոս այն խորունկ արմատները, որ պիտի լան չկան։ Ադան գալ իրենց համար ադի դառնա մագերեսային բամը, ոչ խորունկ բամը։ Ադոր համար է, որ Հիսուս ինչ կսե, կսե աբարաժուտ տեղերով վրա ցանվածը։ Այն է, որ երբ որ լսե խոսքը, շուտ մը ուրախությունով կընդունի զանիկա։ Գիտեք, ուրիշ թարգմանության մեջ գրվել է քարքարոտ։ Նույնն է, աբարաժուտ, այսինքն քարեր կան։ Ինք ինչ քար ասես ունի իր սրտի մեջ։ Քարի մը տեսակը at fun at բաներն են, ուրախություն, բան, ասենք բան, ուրիշ քարեր ական, լեցուն քարեր կան։ Բայց այդ խոսքը, որ ցանվեր է հատուկ նպատակի համար, պատուղ բի չի դա։ Ու Հիսուսը գցավի ոստեղ, ասի ցավակին առագեոս, ասի ցավով կպատմե։ Ուրիշ մարդիկ, օրինակ երիտասարդներ կան, գուքան գեղեցիկ աղջիկներ կան, ասնյութը շատ տեղեր համարձակություն չեն ունենար խոսին։ Եկեղեցիկ երթան, գեղեցիկ աղջիկներու համար, գեղեցիկ աղջիկ կան, երթանք մեկ հատ տեսնենք, թերևս բախտը բացվի։ Աղվոր է, քեզ չէ, լավ է, հավատացյալ է։ Հոստեղ ինչպես կան, հավատացյալ է, խելոք է, ասանք է, անանք, երթանք ոնդեղ են աղջիկ մը թերևս գտնենք, աղջիկներն ագուքան կռնալալ ուրիշ բանի համար, թերևս բախտերն ին ավելի բացվի։ Դուրը փանան մեկ էլ է դիմասնին ասեն, ուաո, ասենք երկար ասակ տղամը թերևս իրենց տեսնի, սիր արվի։ Ես չեմ ասել, որ եկեղեցի մեջ պիտի ամուսնություն չլա, քավլիցի, այսօր մասին չէ խոսքը, բայց նպատակը սրտի շարժարիտը, իրեն համար ադի շարժարիտ է, որ կա եկեղեցի հենց այդ նպատակով, բայց ուրիշ բան նկա, որպեսի ծայրահեղություն չլան, որովհետև կրնալը մեզի դիտողներու մեջ ալ կան, ու եղեր են եղբայրներ, քույրեր, որոնք որ առաջ այդ նպատակով եկեր են, բայց տեսերին սերեն ավելի լուրջ նպատակ կա։ Ես հիմա ընկեր ունիմ, ինքը հովիվ է, ինքը հովիվ է, ինքը գիտեք ինչու եկավ եկեղեցի, եկեղեցի փառապանության խումբեն աղջիկի մսիր արվեցավ։ Իրենա ես, ինքը հիմա կրնանձի դիտե, իրենա ես զինվորության ադևնը քարոզեր եմ և մարգարեացիր եմ իր կյանքի մեջ, որ շուտով աս ծառայությունով չէ, որ պիտի լմնա, երբ որ Հայաստանի մեջ զինվոր է, ասի մենք իրար հետ դեր հոգևորա գծառայենք։ Օրմը տեսա ինքը Հայաստան Երևան գուկա, մեր եկեղեցի մեջն է, ասի դու ի՞նչ գործ ունիս մեր եկեղեցի մեջ, ասի, բայց կսպասեի անշուշտ, ասավ լուր չունիս, ես արդեն ծառայության պատասխանատու եմ, ասի ինչպես, ասավ է, ասավ եղբայր ջան, ասավ առաջ մարգարեացար, հետո էսալ աղջիկի մսիր արվեցա, եկա մնացի եկեղեցի մեջ, ինչ աղվոր, հիմա հարաբերությունը չեղավ, հիմա ուրիշ ետ ալ ամուսնացած է լման, լման ուրիշի հետ, բայց կսե հիմա ամենակարևոր բան ես կդա, Հիսուս Քրիստոսն եմ ես կդած եկեղեցի մեջ, իմ արմատներս Հիսուսի վրա եմ հիմնված, ոչ թե ինչ-որ բանի մը նպատակի մը վրա, այլ Հիսուսն է իմ նպատակը, և բոլորս կրնանք ասենք ամեն, ամեն, բարք Տիրոջը, այսինքն շարժարիտդ կրնա սկիզբը ուրիշ բանը, լա, վնաս չունի, կրնա շատերը վկայեմ, որ ես ուրիշ բանով եկա, ասի, օրինակ ասի, երթան տեսնեմ, լա, դի ինչ է, մեկը գխնտա ոստեղը, շատեր կան իրենց բռնեցին, բայց եկեք խոստովանենք, որ այդպես չմնա, այդպես չմնա, պիտի չմնա այդպես, որ մենք չրնանք աս քարքարոտ տեղերու մեջ այդ ցանվածի պես, որ պարզապես ասենք, հա, քեզ չէ, գերտանք գոր, չէ, դու պիտի Աստծո ունի մեջ սյունը լաս, ամեն։ Փառք Տիրոջը, հոստեղը, ինչու Աստված նաև աս խոսքի ժամանակ ինձի ցցուց որոշ երիտասարդներ, որոնց համար իրապես որ կտեսնես, ասենք շատ խորունկ ուսումնասիրես, թեր այդ ագումբն է, ագումբի պես է, ֆանի է, աղվոր է, տարեկից երիտասարդներ, 18-ին
25 տարեկան շատ են։ Հələ գուզեմ որ մեկ հատ երիտասարդներ ասի եկեղեցի մեջ ցերկ բարձրացնեն։ Երիտասարդներ։ Երիտասարդները ցկած դուք երիտասարդ չեք։ Հոստերը 50 տարեկան են վերեք, չէ 100 տեղբար։ Ցերկ բարձրացուց մյուսները իրական եկեք ծերերը թող ցերկ բարձրացնեն, երևի անոնք են երիտասարդները։ Ծերը Ով որ եկեղեցի մեջ է, բայց իր սիրտը Հիսուսի մեջ չէ, Հիսուսի սրտի մեջ չէ, ադանցը ագումպի մեջ է։ Դե լսեք թե չէ։ Ով որ եկեղեցի մեջ է, ովքեր են հենց հիմա եկեղեցի մեջ, բոլորս։ Բայց այն մարդիկ, ովքեր որ ձեր մեջ, իրենց սիրտերին չեն դրած Քրիստոսի մեջ, չեն արմատավորված Քրիստոսով, իրենք դեռ ագումպի մեջ են։ Հենց այս մեր եկեղեցին իրենց համար ագումպ է։ Եվ իրենք ունին ագումպային մտածելակերպ, շատ աղվոր է։ Երիտասարդները գուկան։ Մենք մեզի վատ չենք սկար հոնդեղը։ Շատ աղվոր մթնոլորտ է։ Երաժշտությունը կա, 100 եղբայր, եկուր նվակ է։ Հա եկուր, եկուր։ Ինչ աղվոր է։ Գնվակեն, ուրախանան, կատակներ կլսեն։ Ժորդ, համալ փրկված են, ամեն ինչ լավ է։ Եվ հետո հանկարծ եթե թեթև հաց արձակում մլա իրենց կյանքի վրա, մեկա դեմքին նայր, դեմքին նայս տուն արդեն կգայտագրիս, թե այս մարդը ինչի տեղ էր եկեղեցին դրած։ Այո, ես չեմ ասել չէ, հոստեղը պետք է քաղցրը լա, հոստեղը մթնոլորտը շատ լավ պիտի լա, հոստեղը այդ ուրախությունը պիտի լա, որով Աստծո տունը ուրախություն է, խաղաղություն է, արդարություն է, Սուրբ Հոգով, եթե քու իրական արմատները Սուրբ Հոգու վրա է հաստատված, եւ ոչ թե ֆաներու, ջոկերու, կատակներու եւ ուրիշ տեսակ քաղցրություներու եւ ոչ թե Հիսուս քաղցրության վրա։ Գլսես թե չէ։ Ադի արդեն չեղավ եկեղեցի, ադի արդեն եղավ ագումբ։ Այդ նույն եկեղեցի համար, եկեղեցին, որ շատերու համար եկեղեցի է, քեզի համար ագումբ է, որ քու սիրտն է ագումբ։ Բացվեցավ։ Կտեսնիմ ինտերնետով շատ մարդիկ, շատ երիտասարդներ, ծառայողներ նույնիսկ կտեսնիմ։ Տարբեր սոշիալ մեդիայի միջոցով ասանք կտեսնիմ իրենց, մեկը ասին, այսօր կիրակի է, ասանք ինչ-որ ձևերով, գսեն այսօր կիրակի է։ Համեցեք, մենք իրար հետ համացայն ենք, համեցեք, հրամեցեք, մենք ռեն չունենք, դուք ունիք։ Հրամենանք, համենանք, բայց ադի չէ միայն։ Ադքե հետո ինչ պիտի լա, մեր սիրտերը պիտի խորանա Հիսուս Քրիստոսի մեջ, մենք պիտի սիրենք իրեն։ Բայց ոչ թե միայն այդ հաճույքները, եկեղեցական նույնիսկ, այդպիսի տերմին առաջացավ հիմա, եկեղեցական հաճույքներ, իրապես եկեղեցական հաճույքներ կա, որ դու գիտես, որ անկեղծորեն քեզի կսիրեն, որ դու գիտես, կոնե քեզի չեն խաբեր, չեն դավաճաներ քեզի, չնայած կա եկեղեցիների մեջ ասալ, ցավոք սրտի պիտի ասենք, բայց հոնք երևի արդեն, եթե եկեղեցի մեջ քեզի դավաճանեն, քեզի խաբեն, քեզի նախանցին, եթե այս բաները այն ատեն կերևի թուն ագումպի մեջ է, թե չէ, հետո եթե ցկես երտասես, ահ, ադի առաջ էր, եղբայր, երկու տարի առաջ կերտայի, ու եթե դու երկու տարի առաջ կերտայիր, ուրեմն քեզի համար ագումպ էր, բայց եթե թուն այսպիսի բաները նույնիսկ տեսնես եկեղեցի մեջ և շարունակես երտալ, ամուր ճակատով, ասես կապ չունի, ես հո չեմ եկած այս եղբոր համար, որ նախանց է, ընդհակառակ ես պիտի ամեն ինչ ունեմ ու աղոթեմ և ծոմալ բռնեմ, որ այս եղբայրը նախանցությունը ցկե։ Ադի գլ արդեն եկեղեցի, որովհետև եկեղեցի փառը արդեն ինչն է, Աստծո ժողովարան, Աստծո ժողովրդի ժողովարան, որ հունարենով էկելեսիա, նույնի եկեղեցիա, եթե մենք հունարենի հնչյունաբանությունով շարժվինք, նույն փառն է, կկոչվի ժողովարան, բայց Սուրբ ժողովարան, սիրելներ, շատ կարևոր է, ինքը որևէ ժողովք չէ, որևէ ժողովք չէ եկեղեցին, այդ եկեղեցի, այն ժողովքը, որի մեջ կետրոնն է Հիսուսը, որ այդ անձի համար հավաքվել ենք, Հիսուսի համար հավաքվել ենք, այդ է եկեղեցին։ Եթե նույնիսկ եկեղեցին հավաքվի անձի համար, այդ ագումբ է իրեն համար։ Գլսեք թե չէ, նույնիսկ այնպեսի դժվար բան պիտի ասեմ, չնայած այսօր վետ կապված է, եթե դու ինձի համար եկեղեցի գուկար, դու եկեղեցի չէր կա, դու ագումբ գուկար։
բայց եթե դուն եկեր ես առաջի 1 ժամը աշտամունք է մենք կպաշտենք տիրոջը մեր ոդկերի վրա գեցած եթե դուն գուկաս տիրոջ տունը տիրոջ աշտելու համար ադի քեզի համար սրբության վայր է ու քո սիրտը իրական եկեղեցի է որովհետև եկեղեցին հենց քո սիրտն է կամ ագումբ է ադոր համար հարցում ունի Տերը քեզի եկեղեցի թե ագումբ եկեղեցի թե կլաբ ինչ շրջի սրտի շարժառիթներով կշարժվես տուն Բայց հիմա որ գսեմ չեմ ասել որ ամեն հաջելի բաները եկեղեցի մեջ դադարի ոչ ես կխոսեմ արմատներու մասին ես չեմ խոսիր մեկ տերևի մասին որ հաջելի է կամ պտուղի մասին որ հաջելի է գրնալ ար սիրես սկիզբը երաժշտությունը ամեն ինչը տաղանդավոր փառապանության խումբը օծությունը եւ այլն եւ այլն ես չեմ ասել չսիրես քավլիցի ես կխոսեմ արմատական բանի մասին մենք եկեղեցի մեջ ենք Հիսուսին սիրելու եւ պաշտելու համար ասե ճշմարտությունը Եվ իրար ալ սիրելու աստծո ամեն խոսքը ծննտոցեն հայտնություն ինչ կսե Հիսուսը Սիրեք ու Տեր Աստվածդ քո ամբողջ սրտով քո ամբողջ էությունով պաշտեք ու Աստվածդ եւ սիրեք ու ընկերոջդ քո անձիդպես ասի ամեն օրենքն ու մարգարեները ասե Եթե ադիելա եկեղեցին վերջացավ աստծո սիրես քո ամեն էությունով Եվ սիրես քո մերձավորին քո ընկերոջը քո անձիդպես ամենը ծննդոցային հայտնություն կատարերես բայց կսիրենք ադի ալարանցի նյութ է իրավ կսիրենք մենք Հիսուսին իր պատվիրանները նելեն գծվի կսիրենք թե չեն կներ իրավ կսիրենք մեր ընկերոջը երբ որ գիտնանք ինքը հաջողություն ունեցավ մենք ուրախանանք իր հաջողությունով թե մեր ներսը կներղվինք Մենք պիտի ուրախանանք ադի է սերը Քրիստոս այնչափ սիրեց մեզ որ իր անձը տվավ մենք ալ այնքան պիտի սիրենք իրար որ մեր անձերը տալու պատրաստ ենք հալելույա ասի նույնիսկ մեր ազգի փրկությունն է այսօր մեջ եթե ամեն հայ ասանք մտածեք ու գիտեք մեր երակույնը որքան պիտի փողփողա ամեն մեկը իր շահի մասին չմտածե ամեն մեկը իր քողության մտկերու մասին չմտածե իր ագումպային մտածելակերպով չմտածե Ինձի համար լավը լավ, որու համար ինչ գուզե թողելա, ինձի համար լավը լավ։ Ես, այդ էգոիզմ, ինչի մասի որ մենք տարիներ շարունակ խոսեր ենք։ Երևակայիք ինչ ազգ, ինչ պետություն, ինչ երկիր պիտի ունենանք մենք։ Ամբողջ աշխարհի մեջ հայտնի։ Մեկս մյուսիս համար։ Բաշե ամեն մեկը պիտի իր սրտի դարտապաճառ ամեն առաջինը տնե։ Շատ ցավ է ասի։ Շատերը ոգևորված ասանք, դայս ոգևորված կուքան եկեղեցի։ Բայց ասանք, եղել է որ Սուրբ Հոգի զորությամբ, նույնիսկ ասանք, տեսեր եմ, աբական տեսեր եմ, որ ասի ոգևորություն է դեռ միայն։ Հələ քարոզեցի ա մեկ հատ այսպեսի քարոզ, ոգևորություն թե հոգևորություն։ Միայն ոգևորվեր ենք, ու վաո, լավ է։ Մեկ տեսնես չկա ինքը։ Ինչ կա եղբայր։ Ինչ գիտնամ։ Ինչ եղավ։ Օրինակ բերեմ, այս սիրած աղջիկ գոնդեղը որը որ սիրեր ինքը տեսա որ ուրիշ սիրած ունի ու հոնդեղը վերջացավ իր ագումպային այդ կյանքը եկավ տեսավ չհաղթեց ոգևորված գուքան եւ այդպես ալ իրեն սիրտը տաճար չի դառնար Սուրբ Հոգի տաճար չի դառնար եւ եկեղեցին իրենց համար սկիզբեն գմնա արդեն ագումբ եկեք Մեկ այդ ենթավերնակիր մսեմ ցեզի։ Սխալ ակնկալիքներ։ Սխալ ակնկալիքներ կամ սպասումներ, որոնք որ մեր սրտի մեջ, մեր մտքերի մեջ կրնալա։ Մեր մտքերի մեջ կրնալա։ Սխալ ակնկալիք, սպասում։ Ինչ կա ակնկալես տուն։ Հիմա եկեր էս աստեղը դուրը բացիր մտար ներս, ասի հələ կիրակնորյա աշտամունքն է հիմա։ Ընդհանուր բայց ես եկեղեցին որ միայն կիրակնորյա աշտամունքով չէ։ Մենք 7 օր կշնչենք արտաշնչենք ծառայություններով։ Ամեն օր մենք բամ ունենք։ Գործառույթներ աս եկեղեցի մեջ 24 ժամ գործը չի վերջանար։ Ո՞ր ես դու։ Ասե սխալ ակնկալիքներ։ Այն մարդիկ, որոնք ուքան եկեղեցի, բայց իրենց սրտի մեջ եկեղեցին այդպես էլ մնա ագումբ, այդ մարդիկ հետո անպայման կամ կհեռանան կամ կապստամբին։ Գլսեք թե չէ։ Գրնա 2 տարի մնա Շատ ավելի կրնա երկար մնա մարդը եկեղեցի մեջ։
բայց իր սիրտը ագումբ է, հանկարծ ինչ որ բանը Հիսուսը գսե, չէ՞ սերմնացանի առաքի մեջ, հանկարծ փորձություն, ինչ որ հարցակումը, ինքը կամ գհերանա, կամ ալ գապստամբի։ Ինչի մասին նարենե քույրը խոսեցավ, ապստամբության մասին, գապստամբի։ Իրեն առիթ էր պետք, որովհետև իր սիրտը ագումբ էր։ Իրեն ակնկալիքները ագումբային էին, գասկնակ թե չէ։ Քլաբ էր ոնտեղ ինքը բամը գուզեր ունենալ, չունեցավ։ Իր սպասումը չարթարացավ, ապստամբեց ինձի մորցան։ Սիրելիս, եթե քեզի մարդը մորցավորում են, լավ եղավ։ Գրնասես, ասես ինչ կխոսես։ Եղբայր, ուրեմն քո սրտի դրտապատճառն էր ուրիշ, քեզի եթե Աստված չմոռնա, մարդը երբեք չի մոռնար։ Եթե Աստված քեզի չմոռնա, մարդը երբեք չի մոռնար, գուկ Աստված կսի աս մարդու մորցերես։ Դու գիտեք որ եղել է որ ես քեզի մորցերեմ, շատ կարևոր մարդոց։ Բայց այդ մոռնալուս պատճառով այդ մարդը չի լավ գնաց, բայց Աստված եկավ ինձ սավ նայր։ Դու մորցերես իրեն։ Սերմ Տեր գներես։ Եթե ես այդպես ամ մորնամ եւ Աստուծո ցայնա չլսեմ, որ մորցերեմ այդ մարդուն, Աստված ինքը հոգ կտանի, անձամբ։ Ու ժողովուրդը բարապի չես, տաշած քարը քետնին չի մնար։ Տաշված քար տեսար, անպայման տեղը պիտի դրվի։ Թերևս այդ տաշած քարը արդեն խաչքար է։ Բարձ քար մտեսնես փողոցի մեջտեղը չես վերցներ, բայց որ խաչքար տեսնես, կվերցնես, եղեք խաչքարներ կենթանի։ Տիրոջ տաճարի խաչքարները եղեք, որ այդ խաչքարերով եկեղեցի մշինվի, որ դուք եք կենթանի Աստծո տաճար, կլսեք թե չէ, ասե Աստծո խոսքը։ Գուքան, ամեն ինչ լավ է, նույնիսկ ծառայողներն ա կխապվին, հովիվներն ա կխապվին, կոգևորվին, կսենք, եկեք իրար հետ, մեծ գործեր պիտի ունենք, այս պիտի ունենք, այն պիտի ունենք, մեկը կտեսնես, այդ ագումբային վիճակը տարավ իրեն, չկա ինքը, չկա, հոս չէ, գրնալ հոս է նաև, բայց նորեն ինքը չկա, ինքը գոյություն չունի, ինքը ագումբ է, իր սիրտը ագումբ է, կլաբ է։ Վերջերս Հայաստանի մեջ չագերտներում մեջ, որովհետև ես աս բառը որ գործածեմ, գիտեք որ գլխակիրով կգործածեմ, աստղ, աստղեր գսեն, չէ, արաբերեն նեժմե, հա, նուժում, աստղեր, երկիչներ, հայտնի մարդիկ, որ աստղ գսեն, գիտեք ինձի համար աստղ չկա ընդհանրապես, ինձի համար մեկ աստղ մը կա, մեծ, որը երևեցավ արևելքի մեջ, մոգերունա հետևեն տարավ, եւ անոր անունն է Հիսուս Քրիստոս, մեծագույն աստղը երկնքի ու երկրի մեջ, հալելույա։ Փառք Տիրոջը, եւ այդ չագերտներու մեջ աստղերը մեկը նստած, լայվ մը դերե եւ սուտ կխոսի, մեր եկեղեցի մասին սուտ կխոսի, ասան եղավ, անան եղավ, ու ես մեկ բան հասկացա, ագումբային մտածելակերպ, եկավ եկեղեցի մեջ, իր նպատակին չհասավ, ելավ դուրս գնաց, եւ հիմա սուտ բաներ կխոսի եկեղեցի մասին, սուտ բաներ, ասան գեր, անան գեր, գիտեք ինչու է սուտ, կրնալ ինքը իրավ գավադատոր, որովհետև իր ակնկալիքներու պատասխանը չէր, եկավ ուրիշ բանի համար, ուրիշ բան տեսավ, եկավ սիրելու համար, իբր թե սեր չկտավ։ Բայց դու ով ես, որ գաս եւ պահանջես, որ ես երկացի հոնդեղը, պիտի սերը լա, այո, հետը դեմ, եկուր տուր, չունիմ, եկուր տուր, չեմ սորված սիրել, եկուր սորվեց ուր սիրել, դու լավ գիտես, որ գտշկո ես ու կապստամբիս, եկուր սորվեց ուր, ինչպես պիտի սիրենք, օրինակ ծառայ է, ինչ Հիսուս եկավ առաջին, եկեղեցին ինքը հիմնեց, եկավ սավ, սեր չկա ձեր մեջ, այդպես եկավ, չեկավ, ինքը եկավ սավ, սեր չկա ձեր մեջ, եկա ձեզի սիրել սորվեցնելու համար, հալելույա, ասե ճշմարիտ եկեղեցական մտածելակերպը։ Ուրիշ բանը, այդ օգնության համար եկած մարդիկ, որոնց մասին Հիսուսը կխոսի, կերակրեց, չէ շատ մարդոց, Հիսուսը կերակրեց, վերջերս ու իշտ հաջախ չլար մեր եկեղեցին այդպիսի բաներու մեջ, լավոր, գիտեսին, եկուր նստիր եկեղեցի մեջ, վերջ ոնդեղը դոբրակ մկա քեզի, քեզի կբատկանի, վերջ կառնես ու կերտաս, հոստեղը մենք բոն չենք բաժներ, հալելույա, հոստեղը մենք Աստծո խոսքը կքարոզենք, սիրեցիր մնա, չէ, բայ բայ։
Փառքես Տեր։ Եթե ոստեղը նստած մարդիկ դի տակցնեն, սпасեն, ահա վերջացավ ամենը, եղբայր ամենը սե, պրինցը սկսվասե ոնդեղը։ Գիտեք ինչ եղա, վերջերս մեր ուկրաինացի եղբայրներն ու քույրերը եկան, չէ՞ ոստեղը։ Սրդի մեջ իրենց Աստված դրեց, ով որ նեղության մեջ է, օկնության բաներ պիտի բաժնենք։ Ինչ որ բան, ու ես ալ սրդանցս էր ժողովուրդ ջան, մարդիկ, եղբայրներ, եկեք, ովքեր որ կարիք ունեն, ստացեք։ Այնպիսի մարդիկ նորածիններ ելան, տեսա առաջի անգամ կտեսնեմ իրենց։ Ես ցերեկեցի անդամ եմ, եսի բարև։ Աննս Վարպետ Սողոմոն գլա։ Եվ գիտեք ինչն էր հետաքրքիր։ Երկու երեք ծառայություն եկան խապեցին, որ մենք չենք եկած պրինցի համար։ Հիմա մաֆիշ չկան, եւ հալելույա որ չկան։ Իրավ չկան, որ ագումբ էին եկած իրենք։ Պրինցական ագումբ։ Ոսերես ասպիտի արդատություն, գրե, նոր բան մնե, գրե, Google-ի մեջ չկա, վստահ եմ, պրինցի ագումբ։ Չկա։ Նադիլ բոնատ։ Չկա ոստեղը։ Սուրբ եկեղեցի, հալելույա։ Ոստեղը ով որ կփնտրի, Աստծո խոսքը կգտնի, Աստծո փառքը կգտնի, հալելույա։ Հիմա ասքան ծափարություն էր, Աստուծո ծափարություն էր, դու գիտեք որը պատկանի։ Ես չկամ ոստեղը, Տերն է ինձի խոսեցնողը, Տերը լեզուն քաշե ին վրա են, պապանցպի ասանք կլամ ձեր դիմաց։ Բայց փառք Աստծո, Տեր ջան, չնես ադանք բան, խնդրեմ։ Ասես ժամանցի վայր։ Դու գիտեք որ կրնա մարդոց համար եկեղեցինը ժամանցի վայր։ Աղվորը եկուր։ Եղբայր ինչպես գնովակ, նոր գիտար գնովակ։ Հոստեղի եղբայր մը գա, ես իր մասին առանց հարցնելու պիտի ասեմ, բայց վատ բան չէ որ պիտի ասեմ։ Եղբայրը մը իրեն սկիզբը քարոզեր է։ Այդ եղբայրը հիմա եկեղեցի մեջ չէ։ Սիրե եկուր, հոնդեղը դրամս գնովակես։ Եվ գիտե որ ինքը դրամս գսիրե, հարվածային գործիքները գսիրե, սիրե ախբեր կնա, չեմ կար։ Որքան տևերը կներես եղբայրս։ Մեգուկե ստարի սիրի արի դրամս նվակ, ինչ աղվոր է։ Երևակ եմ մեգուկե ստարի թունքու հոբիին դպնա, քեզի մեկը եկուր նվակ է, Հարութին ասես եկուր նվակ է, նվակելու անուն լսեն է, մորուքի քույնը կփոխվի ավելի տեղին։ Որով գուրախանա։ Եվ ադանք մարդներ ինքնը հարվածային գործիքներ գսիրի եւ հիմա հոսք նվակ է, այդ մարդ հոսք նվակ է հենց հիմա։ Գսե մեկ ու կես տարի էսի ախբեր, գնա, գսե, բայց երբ որ օրը Հիսուս Քրիստոսի անունը տվավ, սա Հիսուս Քրիստոսը։ Եվ ինքը զարմացել է այդ մարդու վրա, որ ատկի առաջ Հիսուս Քրիստոս պաշտող չէր, սիրե, եղբայր, քանի որ դու Հիսուս Քրիստոսի անունը տվիր, ուրեմն գուգամ։ Ու եկավ Հիսուս Քրիստոսի անվան համար հիմա գնվակ է։ Մտարբերությունը տեսակ։ Մարդոց մի ասեք, յալա, աղվորի, դծ, Վերջերս Հրակ ջան գուկաս։ Լավ, բոլոր փառապանցախ խումբ եկեք։ Եկեք, նստիր Վարպետ։ Գրնալա օրինակ եղբայրնալը սկիզբը իր մաման բաբան գուկային քույրիկը գուկար եկեղեցի, եղբայրը գուկար եկեղեցի, ինքնալը սկսավ քալ, ուզած եկար, չէ՞ սկիզբը։ Բերին քեզի չի գարտում։ Բստի գերեխա էր, բերեցին։ Գկարմրեր քեմին գելեր, հիմա էլ որ քիչ մի խոսիմ կրնալալ մյուս գույներն ալ առնեմ մեր երակույնի։ Ասանք իրեն համար եկավ, սիրտին տպա որ նվակե փան, քաչալերվեցան բոլորը, ասանք անանք գրնալալ ֆաներ իրենց համար։ Ինչ աղվոր է, վաո, մեկա դլ, վաո։ Էրե։ Հիմա գրնալ մարտ ասուր համար կա, ուկրաինացիները եկան տեսան մյուս մեր եղբայրները ասին, «Ո՞տ սիր եղբայրը ասին, ադ ի՞նչ» Ձևով դրամս գնովակես, չգերով ասանք, Հիսուսի համար գնովակես, որո՞ համար գնովակես, վերջացավ, հլը մեկ հատ ինչ ռոլ մը, բան մը, մեկ հատ դու բան մը, դժվար բան մը նվակե, տեսեք հիմա դժվար բան մը Հարութը գնովակ, ինչ աղոր են, այ
գիտե գրնա այստա ռեստորան։ Մարդը դրամ գրնա աշխատի։ Բայց եկեր աստված կբաշտե ոստեղը։ Մեկա դու Մարդ կա սոր համար գուկա, ադոր համար չի կա, քալ գիրագի փարապանության խումբ ոչ չի լարալ։ Քավլիցի գադագրի։ Մեկա Հարու ջան տունա ինչ որ բամը։ Եկեղեցի մեջ սորվեցավ, ինձ որ Հարու իղբայրը եկավ, սավ երեք ամիս առաջ եկած դղամը գար, սավ բանը, հիմա փորձ կնե, բան կնե, Հովսեփը սավ, պետք է նվակե, սի Հովսեփը, ես իրեն ոսկերից գիտեմ, բլա ոսկի երեհոտ տեղը մեկ հատ, ահա, հիմա եկեք միասին ինչ-որ բան մկեղեցիք, նվակեք իրար հետ. Տեսեք վարպետ հիմա գսե ինչ պիտի լա։ Ես ա լսեցի ականջի պոչով, որ լամաժոր։ Հանկիստը սե, չէ, եկուր այս անգամ բարձր, բարձր ասե ու ատ 1, 2, 3 ալ բարձր ասե, որ ամեն ինչ տեսնեն իրենք, ասե, ասե ինչ որ ասիր կիչ առաջ, բարձր ասե, գաղտնի գսեն, որ մենք չլսենք, եդևնե սպամը գտարնակ, գիցակ, բարձր, բարձր, միկրովոնի մենք վարժված չէ, գիցակ, ասե, լամաժոր, լամաժոր, Հովսեփ բռնե լամաժորը, տունա բռնեց, ինքնա բռնե, տունա լամաժոր բռնե ներսեն, հետո, դերնես դու դերերի ինտրոն, սկսավ, երեք, տունս է, տուն, 1, 2, 3, 4, դերնես դու դերերի համատարի Ինձյամը դիկ կրեն, տեսակ, մեկ են վերջացուսի, ահա, լավ էր, մեկ վարգը, բայց ես վստահ եմ, որ դուք ատ վանի համար, աս ինչ աղվոր նվակեցի, դղաս, ադոր համար չեք կար դուք հոստեղը, դուք հոստեղը ուկակ, որ սկիսպը շատ լավ բար ասի, դերնես դու, դերերի, Սակ, ասու, եկեք ասոր համար, եկեք անոր համար, որ ասեք, տերն ես դու տերերի, հավատարիմ աստված, հալելույա, ոչ թե ձեզի համար ալա շամանցի վայր, աղվոր գանցնի, կիչպե երգար է, օքե, երգար է, բուրջ համոդի համար շատ երգար է, միջև ու դու գես կարնե, ադենը մեկը իննը կալնե, բայց երտան կես չէ, ուրախ կմնաս, Ես կքանթեմ աս մտածելակերպը, դու ոստեղը գուկաս, ոչ թե ասանք հաջույքի ժամանցի համար, այլ դու գուկաս ոստեղը հանդիպելու մեկում հետ, որի անունն է Հիսուս Քրիստոս, զորավոր աստված, հարքեստեր։ Ոչ մեկ հրաշք և հաջույք, ասե ոչ մեկ հրաշք և հաջույք, քեզի չի գրնար պահել եկեղեցի մեջ, Մաքսիմում մեկ ամիս պահ է, հրաշկալ տեսնես, հաջույլկալ վայել ես, բայց այդ հաջույքն ու հրաշկը կեզի չեն գրնար պահել եկեղեցի մեջ, այլ միայն եկեղեցի մեջ կեզի կպահ է Հիսուս Քրիստոսի հանդեպ եղած սերը։ Միայն ասի, ուրիշ ոչ մեկ բան, ասոն կանցնին, գրնալ իմա սիրեցիր, բայց հետո գրնալ չիղերուտ վրայ ալաստե։ Մարդիկ կան ունիսկ փարապանություն չեն ասիրեր, դեր չէ պացված իրենց կով, կամ ինչ-որ սատանայական բան մգա, որ փարապանությունը սիրելու պան չէ, աղմուգ է, բարձր է, դրամզ է և այլան, հիմա կիչ են շատ են թերություններ Մենք կճաշակենք աստու ներկայությունը պարապանության մեջ, բայց մենք մյուզիկի լույսերու, որև է հաջույքի ու հրաշկի համար չենք կար, որև է մեկումը
Անուշիկ ցայինի համար չենք կար։ Որևէ մեկումը Անուշիկ քաղցր աչուկներու համար չենք կար։ Մենք ուքանք ով գուսե թողելա այդքե քու սիրտնալ քննե։ Եթե դուն գիտնաս որ ասինչ չի չեք հարոզողը, լավ ես չեմ երտար, աղվոր չանցնիր։ Անինչ չի չեք հարոզողը, ասեր եթե դեր ագումպային, ասենք սենյակներ կա սրդիդ մեջ։ Դու պիտի մտքիդ մեջ ասես, կապ չունի ով է հարոզողը։ Կապ չունի ինչ է։ Ես կերտամ տիրոջս տունը։ Պապայիս փարապանելու Երկնային հորս փարք բերելու համար կերտամ։ Իմ նպատակը միայն ու միայն ասե։ Բացարձակ կապ չունի, որովհետև գիտեք, աս խոսքի մասը չէ ամենակարևորը, ամենակարևորը փառապանության մասն է, որ գխոսինք, որ մեր սիրտը փոխվի, որ մենք լավ կարենանք փառապանենք Տիրոջը։ Ասե ամեն։ Ամեն։ Հալելույա։ Եկեք տեղը մտնանք Հակոբոս 1:22-25։ Հակոբոս 1:22-25։ Շատ աղվոր տեղ է։ Խոսքը կատարեցեք։ Միայն մի լսեք ինք զինքնիտ խապերող, խապելով, կամ ծերանցերը խապելով։ Խոսքը կատարեցեք, միայն մի լսեք ծերանցերը խապելով։ Վասնս, եթե մեկը միայն լսե եւ խոսքը եւ չկատարեք, կնմանի մարդումը, որ հայելի մեջ աչքերը տնգած իր բնական երեսը գտիդե։ Ով գտիդե հայելի մեջ ընդհանրապես։ Երևակայ ամեն օր չէ։ Իմ ոսանքի պատճառով չենք ալ երևի հայելի մեջ ով ենք, ինչ ենք։ Բայց դիդենք մենք մեր հայելի մեջ։ Գուքան դիդենք։ Հիմա խոսքը լսող եւ չկատարողը տեսեք ինչի է նման։ Դիդելով կտեսնեինք, զինք ու կանցնի կերտա եւ շուտ մը գմորնա թե ինչպիսի մեկներ։ Ինչի համար հայելի մեջ գնայես տուն։ Աշտ ատ բարը գուզեմ լսեմ։ Բարձր, բարձր։ Ոչ շտկես քեզի։ Մազը ծուր է, քիթը քիչ մը ծախի վրա է։ Շտկես քեզի, ադոր համար է, չէ՞։ Բայց որ նայեցար ու բամ մը չերիր, օրինակ ադենը մեկ աղդա գտեսնես դեմքի վրա, նայես ասես ինչ է, չէ՞։ Երևակայ նայես ադ ամեն ինչ թերություն էր, տեսնես քեզ երտաս։ Իմաստ կար հայելիդ մեջ նայելու։ Ադոր գնմանիս, եթե խոսք լսես ու չկատարես դերեքսը։ Կանցնի կերտա եւ շուտ մը գմորնա թե ինչպիսի մեկներ, յանի աղդո դերեր կամ թերություն ուներ եւ այլն։ Բայց ան որ ազատության կատարյալ օրենքին աչք տնկելով գնայի եւ անոր մեջ կգենա, ու ազատության օրենքին։ Ես չեմ գրնա չսեմ։ Ատ աստղերեն մեկը չագերդներով 40-ը չագերդ տրեք։ Եթե որ փորձեք գրել ասածներս։ Ասերե որ ես գացի եկեղեցի ազատություն չտեսա։ Այսինքն եկեղեցի մեջ կասնե, օրինակ, ինչ գուզես ըրե խայի։ Մեղ կգործես։ Գործե։ Միայն երկու դակծուր այդ տեղը։ Սա ասոր համար եկողները։ Ինքատոր համար էր եկած։ Եվ քսա ազատություն չտեսա։ Ինձի կարծեցի, որ ես կոչված մեկնեմ։ Սկեցի գացի, ինչպես ուզեմ ապրիմ։ Ինչ ասեր ասի միներ անի միներ։ Ինչու մենք ինչու ցեզի կսենք ասի մինեք անի մինեք։ Մենք Աստծո խոսքը կխոսենք, Աստծո խոսքը մեզի կազատ է։ Կազատ է։ Կյանքի մեջ ցեզի սերենք, ասանք մի հակվի կանանք, մի հակվիք։ Մենք կարոզենք ճիշտ հակվելու մասին, ով որ ճիշտ վերցնի հատի, ճիշտ հակվի։ Ով որ չի վերցնի աս հայելի մեջ եկող տեսողին գնմանի, ինքը չիալ փոխվի։ Բայց ոս տեսեք ինչ կսե, բայց ան որ ազատության կատարյալ օրենքին աչք տնկելով գնայի, ու անոր մեջ կմնա։ Մենք ազատության օրենքի մարդիկն ենք, ժողովուրդ։ Մենք ազատ ենք մեղքերեն, մենք ազատ ենք սատանայի ամեն գործիքներեն։ Մենք ազատության մարդիկներն ենք, հալելույա։ Գգենա մեջը գսե, գլսե, չի մոռնար, այլ կկատարի երանելի բիդիլա իր գործերու մեջ։ Ով գուզե երանելի լա։ Խոսքը լսող եւ կատարող եղեք։ Այս մարդիկ, ովքեր որ այդ հայելի մեջ գուքան եւ գերտան, այդպեսա չեն փոխվիր։ Տարիներ գրնան մնան եկեղեցի մեջ, ծառայողներալ գտարնան։ Ցավով սրտիս ամենախորուն ցավով կրնամ ասեմ, որ նույնիսկ հովիվներալ գրնան դառնան։ Բայց սխալ դրտապատճառներով, շարժարիտներով, որովհետև իրենց ակնկալությունը իրականություն չդարձավ։ Իրենք ուրիշ բան ակնկալ էին։ Աստուծմե, մարդուծմե,
դու գիտեք որ ես շատ անգամ հենց աստուծմեալ հենց եկեղեցի մեջ իմ անձնական ակնկալությունը չեմ առած գիտեք հովի վրալով իմ անձնական ակնկալությունը չեմ առած բայց ես մնացել եմ եկեղեցի մեջ դու գիտեք որ ես աս եկեղեցի մեջ 12 տարի ծառայելով չափազանց շատ հլա աստուծմե շատ քիչ որտեվ ադի իր կամքի համեմատ եւ այլն կամ իր կամքը չէր իր պատասխանները ունիմ հաթաթ կամ որոշ բաները չունիմ բայց ձեր հետ կապված դու գիտեք որ ես 60 ակնկալություններ եմ ունեցած ծեսմե բայց չեմ ալ ստացած ես կմնամ հավատարիմ ատ ամեն ինչ են հետո որ իմ ակնկալությունները չլար եւ ավելի մտերիմ իմ անցած հետ խոսելու ադեն օրնակ իղբար հարութի հետ մտերիմ եմ օրնակ կկրնամ քեզ ասեմ դու գիտես ես ինչքան ակնկալություններ եմ ունեցած Եվ դու գիտես ինչքան անցնաբես, եւ գիտես ինչքան ակնկալություններով պատասխան չեմ ունեցած, մինչեւ այսօր։ Բայց ես ցեզի կսիրեմ։ Որտեւ ես Հիսուսին կսիրեմ, եւ Հիսուս իր կյանքը դրավ ձեր համար, եւ Հիսուս ինձ ասավ գնա եւ ծառայ։ Ես 12 տարի ոստեղ կծառայեմ։ Մեկ անգամ չեմ դրտնչացած, ինչու։ Որով սիրով կծառայեմ։ Մեկ հատ ուրիշ պատճառ չկա, որ ես Ստիփանանի մեջ եմ Քանայն որ Հիսուսին եւ ցեզի կսիրեմ։ Ուրիշ պատճառ չկա։ Եթե ուրիշ պատճառը լար, ես ուրիշ երկրի մեջ կլայի։ Գլսեք թե չէ։ Ես ոչ չէի լար, բայց ես Հիսուսին կսիրեմ, ցեզի կսիրեմ ու հավատացեք իմ կինը վկա թե Լիբանանը ինչքան կսիրեմ։ Ամեն ինչով եւ ով որ Լիբանանցի կլա ոստեղը, Լիբանանցիներուն եմ քարոզած 12 տարվա մեջ որ չանից եք Լիբանանը։ Մի թեքեք աս երկրի մեջ, հրաշք երկիր է։ Հավատացեք հրաշք երկիրը։ Եվ մի անիցեք, ինչքան քեշ խոսիք, այդքան ավելի վատ կլա։ Մարդոց ծերն է խեղճ երկիրը գրագինգած, հրաշք երկիրը։ Չարերը շատ են։ Անսնասերները, էգոիստները, քողերն ու ավազակներն են շատ։ Բայց ինչչափ աղոթողները, արդար մարդիկ։ Անսնադուր մարդիկ։ Նվիրյալ մարդիկ կլան, աս երկիրը գծաղկի։ Մեկ երկիրն է մեծ ընտանիք մնա։ Հալելույա Օրհնեք միայն եւ երբեք չանիցեք Իսկ նայեմ ու շատ մարդոց կսեմ ովքեր որ Հայաստանեն են եւ հայաստանյան լեքսիկոնը փողոցային հասկնան որոշ մարդիկ հոսալ հասկնան եկեղեցին տժալու տեղ չէ ոստեղ մեկնա չհասկացավ բայց շատ մարդիկ գերտան եկեղեցի տժալու համար իրտանք տժանք կներեք Ագում չեք եկած։ Կլապ չեք եկած։ Ասո տունը չեն տժար։ Ես չեմ գիտեր ինչպես բացատրեմ ոս ինչ է։ Ունի սպարմը։ Հա, սպարումի համար հաջույք առնելու համար հարուտ եղբայր միտքը բամ մեգավ, երթանք բայտեցնենք։ Ոստեղ չեք եկած բայտեցնելու համար։ Ասես ինչ նուալա يعني ինքը սա ես չի չեմ գիտեր ի՞նչ սա սխալը սա պարարաները պետք է բանանք եկեք ոդկի գնանք Այնքան ցավալի է որ գտեսնի օրնակ շատերը հետս եկեր են եկեղեցի միասին ենք եկած միասին ենք երկած միասին ենք ուրախացած միասին ենք տիրոջ պաշտած ադեները լացած ենք իրար հետ հիմա գտեսնի չկան հիմա գտեսնի ուրիշ ագումբ կդերեն ուրիշ բան կդերեն գերտան ուրիշ ագումբով սպաղելու որովհետև այն ադենա սուրբ եկեղեցին ալ իրեն սրտի մեջ ագումբ էր այդպես ալ իրենց սրտի մեջ եկեղեցի ինչ դարձավ եկեղեցի աստծո տուն տաճար աշտամունքի վայր սրբության սրբոց այդպես ալ մնաց ագում այդ մարդիկն էին որ եկան ագում պայն մտածելակերպ ունեին ցերկերնի միկրոֆոն չես տար գցեն գերտան ու եկան ասոր համար եկան որ երկեն չի երկեցին Ասին հələ որ հələ որ սկեցին կաց որով միկրոֆոնի համար գուկային աս քանի սանտիմետր էր որ մհաշվեցին կասի քանի սեր
60 շատ չէ քանի լավ 30 սանտիմետր աս 30 սանտիմետր բարձրանալու համար գուկան քիչ կենգեր տան այդպես էլ չեն մնար այսինքն ոմանց համար եկեղեցին ագումբ է ու կան որ բարձրախոս եւ դիրք ստանան չեն ստանար քիչ կեն եւ գերտան Ոմանց համար եկեղեցին հիվանդանոց է։ Հիվանդանոց։ Գուքան որ բժշկվին, չեն բժշկվիր։ Գցկեն գերտան։ Ոմանց համար եկեղեցին ռեստորան է։ Ճաշարան է։ Գուքան որ կերակրվին, չեն կերակրվիր։ Գցկեն գերտան։ Ոմանց համար եկեղեցին ամուսնության Ամուսնության ինչ որ ամուսնացող կետրոն է, ամուսնության հնարավորություն է, գուքան չեն ամուսնանար։ Գցկեն գերտան։ Բայց ամնաբիսեմ ոմանց համար, ոմանց համար եկեղեցին պաշտամունքի վայր է, եկեղեցին ընտանիք է, եկեղեցին հայրական տուն է, եկեղեցին իրենց համար տուն է, ընտանիք է, Gukan yev kamenan haleluya Park tiroch Mer yerknayin astvats ku archeven ketsats ku vorti Isus Kristosyanov k khntrim sirdet partsasnes tebi yergink u agot knes Ter im astvats menk mer sirdere k partsasnenk tebi yergink yev kagagaken kesi ter yev ksenk vor ter ku surp nerkayutyun ais tegh la Բժշկելու մեր սրտերը գործողություն ունելու վիրահատելու մեր սրտի մեջ եղած ամենայն անգյունները որոնք որ այն սենյակներն էին որոնք որ ագումբային սենյակներ են եւ քեզի չէին պատկաներ եւ քու տաճարը չէին Օտերիմ Աստված հենց հիմա կխնդրեմ ամեն եղբորս քրոջս համար որ հենց հիմա այստեղ վիրահատես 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 ու վիրահատես Տեր որ մեր սրտերը պաշտամունքի տաճարը լան Տեր որ այսօր եկել ենք ուրիշ ձևով հնարավոր է մեր մտքի մեջ կդանք մեզի որոշ չափով կնապզդիկ տոկոսով մը քեզի կդար սիրելի եղբայր քույր ովքեր որ մեզի գտիդեն կրնալալ որոշ տոկոսով մը կդար եթե ինչի համար գերտաս ինչ դրտաբաչարով եկեղեցի գերտաս որ հաճելի է որ ընկերուի թոն է որ այդ ընկերուի երթա այլևս տուն եկեղեցի չես երթար որով իրեն համար գերտար կամ իրեն խաթր գերտար իրեն հանուն իրեն գերտար Լավ էր, բարձապես պարապ է, իր կերտար, հիմա սպաղած է շատ չես երթար, ուրեմն ագումբ էր քեզի համար եկեղեցին։ Օգնության համար կերտար, մինակ չմնալու համար կերտար, գեղեցկության համար կերտար, ինչ որ բանի համար, բայց ոչ Հիսուս Քրիստոս պաշտելու համար կերտար, ուրեմն քեզի համար ագումբ էր, այլ ոչ թե եկեղեցի։ Քեզի համար հաճույք մներ ադի, ժամանց մներ ադի, Եթե դու նատ մարդներ ապաշխար է, ինչ որ չափով եթե դու նատ մարդներ, նույնիսկ ապաշխար է, թե ինչներ պատճառը որ դու նատ եկեղեցի մեջ էիր, կամ հենց հիմա ես եկեղեցի մեջ։ Գուզեմ որ աղոտ կնեմ, որ մտածելակերպդ փոխվի, ակումբային մտածելակերպը դառնա սուրբ մտածելակերպ։ Ժամանցային այդ հաճույքային մտածելակերպը դառնա սուրբ մտածելակերպ, որ քեզի եկեղեցի մեջ պահողը միայն Հիսուս Քրիստոսին պաշտելը լա։ Օ Հիսուս, կխնդրեմ Սուրբ Հոգիդուն գիտես ամեն մեկու միտքը։ Ամեն մեկու մտքի մեջ ինչ կդառնար առաջ, ինչ կդառնար հիմա, ինչ կդառնա հետո, Տեր իմ Աստված։ Դու ամեն մեկուն գիտես, Տեր, ամեն մեկու մտածելակերպը քաչ գիտես, դեռ չմտածած մեր միտքերը գիտես, Տեր։ Հենց հիմա Սուրբ Հոգի Աստված կխնդրենք, որ ամեն մեկու մտքի մեջ վիրահատես, գործողություն ունես, հանես այն մտածելակերպը, որ համապատասխան չէ այս սուրբ մտածելակերպին, Տեր։ Քոս խոսքի հետ կապված, քո հոգի հետ կապված Տեր, որ մեզի երբեք ու երբեք ուրիշ բան մը չփահե եկեղեցի մեջ, քան թե դուն։ Քո անթեփ սերը, նվիրվածությունը։ Օ մենք մեր սիրտը քեզ ենք տալիս Տեր։ Օ մենք մեր սիրտը քեզ ենք տալիս, մենք մեր հոգին, մեր շունչը, մեր էությունը, ամենը Տեր քեզ ենք տալիս։ Հիսուս Սուրբ Հոգի Տեր Աստված մեր Հայրս
Օ Հիսուս, այցելե, այցելե ամեն մեկուն։ Ամեն մեկու մտքի մեջ Տեր իմ Աստված վիրուս չծկես։ Ամեն տեսակ վիրուս, ամեն տեսակ խանգարող պարակա, հանե, հեռացուր մեզ մեն։ Թող մենք ավելի սրբանանք, որովհետև քո խոսքդ կսե վերջին օրերում այդ սուրբալ ավելի պիտի սրբվի։ Պիղծնա, ինքնստինքյան ավելի պիտի պղծվի, եթե իր մտածելակերպը պիղծ է, սրտի շարժարիտները պիղծ են։ Բայց կխնդրենք Սուրբ Հոգի Աստված, որ մեր սրտի շարժարիտը միայն քու պաշտամունքը լտեր, սերը քու հանդեպ և սերը մարդոց հանդեպ նվիրում, նվիրում, մինչև վերջ, մինչև վերջի շունչը Տեր։ Արքես ամենակարող, մեծ, զորավոր Աստված, Հայր, որդ և Սուրբ Հոգի, որ գիտես մեր նենք միտքերը, որ դու գիտես մեր ոչ մաքուր միտքերը, որ դու գիտես մեր սրտի թրտաբաճառները, շարժարիտները Տեր, չար մտածումները, խորհուրդները, ու ես կավատամ, որ Տեր դու այս երկրպագության ժամանակ ազատեցիր մեզ, ազատեցիր ամեն եղբորս, ազատեցիր քրոջս, Տեր իմ Աստված, ամեն միտքերը, որ Աստվածային չէին, որ սատանան ամեն անգամ այդ սերմերով գուկար և անընդհատ նոր որոմներա պիտի ցաներ, որ մենք այդ որոմներու ձեռքը գրագինայինք և տեսնեինք աբակային մեր այդ բոլոր բարի սերմերու կողքը որոմները։ Բարաբի չես Սեր Տեր իմ Աստված, որ ցկենք երկուքն էլ աճի, որ չվնասեն, որ չերտան, այնքան բարի ես Տեր, որ գհամբերես ամեն մարդու եկեղեցի մեջ, որ օրհնես իրենց, որ գհավատաս, որ օրը մենք պիտի արմատախի լինենք մեր կյանքի մեջ են որոմները, և ցկենք, որ Տեր, այն սերմերը, որ աջեր են, որ քեզ մեի անոնք մնան միայն մեր սրդի դրտապատճառները, սիրո սերմերը, խոնարհության սերմերը, օծության սերմերը, Տեր իմ Աստված, նվիրումի սերմերը, Տեր ջան, փառք ես, ամենակարող Աստված։ Ես մեկ խոսքով գուզեմ այսօրվա խոսքը վերջացնեմ, այսօրվա ուղերձը վերջացնեմ։ Սաղմոս 27:4, մենք ատկետո զորավոր պարապանություն կուտանք տիրոչը։ Սաղմոս 27:4, թող դառնա մեր կյանքի խոսքերը մեկ, ամեն մեկուս, ասի եթե լաքու դրտաբաճառը վերջացավ։ Սաղմոս 27:4, բան մը կխնդրեմ տիրոջ մեն, ու ասիկա կաղաչեմ, որ կյանքիս բոլոր օրերը տիրոջ տամ մեջ բնակիմ, տիրոջ վայելչությունը տեսնելու ու անոր տաճարին մեջ զինք խնդրելու համար, կամ մի զինք զննելու մտիկ տալու համար, հավիտյանս հավիտենից, և բոլորս ասինք ամեն, հալելույա։